Ուրեմն հիմա ինչքան առաջադրել եմ թեկնածությունս, մեզ կապում են կրիմինալ, կրիմինալ, կրիմինալ։ Դիտավորյալ դա, ուրեմն բարձրաձայնում են, դիտավորյալ խոսում են։ Մենք ունենք ինֆորմացիա, որ մեր դիմաց պետք է ինչ որ վատ արարք կատարեն նորից։ Հիմա հող են նախապատրաստում, որ գցեն նորից կրիմինալի վրա։ Հիմա բարձրաձայնում եմ դրանց։ Եթե հանկարծ, նորից եմ ասում, մեզ հետ կապված մի հատ նորից ոտնձգություն արվեց, ուրեմն այդ ամբողջ փաստերը դեռ քաղաքում չեն, между прочим, ասեմ ձեզ, դրսում են, աշխարհի բոլոր նախագահներին, իրավական բոլոր հաստատություններին այդ փաստերը գնալու է, թե սրա հետևը ով կարող է լինի եւ ով կարող է սա անի։ Եվս մեկ անգամ ասում եմ, ինչքան մեզ կապում են կրիմինալի հետ, հող են նախապատրաստվում դիմացի կրակոցների։ Բարձրաձայնում եմ, եւս մեկ անգամ բոլորիդ ասում եմ։ Բա, այո, այո, մեր անձի նկատմամբ։ Այդպիսի խոսակցություն Ձերբակալության մասին է։ Մահափորձ, մի հատ հասկացի, չես հասկանում։ Ուրեմն նմանատիպ ոտնձգություն 2007 թվականից, որ արեցին, մինչև այսօր բացահայտված չի։ Հասկանալի է։ Այսինքն շարունակությունն եք կանխատեսում 2007։ Հա, էլի, Սաթիկ ջան, երկրորդ սերիան, երկրորդ սերիան։ Ուրեմն, ես ասեցի, մի քչփորեք, ինձանից ոչ մի բան չեք կարող իմանալ։ Բայց եթե հանկարծ նմանատիպ մի բան եղավ, սենսացիա կլինի ամբողջ աշխարհով մեկ, այդքան բան։ Всё։ Բայց դերակատարները Հա, ներկա իշխանություններն են, թե Ուրեմն ոչ էլ այդ հարցին ոչ մի բան չեմ պատասխանում, խնդրում եմ էլ մի ինձ հարց տվեք, որովհետև ես չեմ պատասխանի միանշանակ։ Մնացածը այլ հարցեր ունեք, տվեք պատասխանեմ, երեխեք ջան։ Շատացնելու եք։ Ոչ։ Եւ երեկվա դատավարությանն էլ անդրադառնալ։